Հունիսի 11-ից հայտ է Միսեյեմ կայքում մեկնարկել է առաջին դասարանցիների առցանց հայտագրման գործընթացն այն դպրոցներում, որոնք տվյալ բնակավայրում միակը չեն։ Կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնից հայտնում են, շուրջ 5 օրում արդեն 21963 երեխա հայտագրվել է։ Փորձը ցույց է տալիս, որ մեր համակարգով հայտագրվում են մոտավորապես 25-25500 հա երեխա դպրոցներ, այսինքն կարող ենք փաստել, որ մեծ մասը երեխաների արդեն իսկ հայտագրված են և կարող են փաստաթղթերը ծնողները ներկայացնել ուսումնական հաստատություն, երեխաներին հրամանագրել և ընդունել դպրոց։ Նախքան հունիսի 11-ը առաջին փուլով հայտագրվել էին այն առաջին դասարանցիները, որոնց ծնողներից մեկը հանդիսանում էր տվյալ դպրոցի աշխատակից կամ այդ դպրոցում ունեին արդեն սովորող քույր կամ եղբայր։ Արտակ Պողոսյանը հայտնում է, երկրորդ փուլում համակարգը հավասար պայմաններով բաց է եղել բոլորի համար ու շատ արագ գրանցումներ են եղել։ Եղել են դպրոցներ, որոնց հայտագրումը ավարտվել է ընդամենը 20-25 վայրկյանում։ Համակարգը տեխնիկական ծրագրային որևէ խնդիր չի ունեցել, աշխատել է շատ նորմալ և մեր ծնողները կարողացել են հանգիստ գրանցել իրենց երեխաներին։ Իհարկե եղել են դեպքեր, երբ որ ծնողները չեն հասցրել, դա պայմանավորված է մի քանի դպրոցներով, որտեղ ցանկացողների թիվը ծնողների իրենց երեխաներին հայտագրելու բավականին մեծ է եղել, կարող են նշել նման դպրոցներ, այս տարի օրինակ 135 դպրոցը, 51 դպրոցը։ Հայտագրումից առաջ դեռ մայիսին ծնողները հնարավորություն ունեին այցելել ստուգում Միսեյեմ կայք և ստուգել երեխայի տվյալների առկայությունը, ծնողների տվյալների հետ համապատասխանությունը բնակչության պետական ռեգիստրի բազայի հետ, որ հայտագրման ընթացքում խնդիրներ չլինեն։ Սա ևս մեկ մեխանիզմ է կոռուպցիոն ռիսկերից խուսափելու նպատակով, որպիսի որևէ անձ չկարողանա իր փաստաթղթով իր հետ կապ չունեցող որևէ երեխայի մուտքագրել համակարգ։ Այս ծնողները պետք է հասկանան, որ դա արվում է հենց իրենց իրավունքների պաշտպանության համար։ Երկրորդ փուլով մեկնարկած հայտագրման համակարգը վերջնաժամկետ չունի, բաց կլինի ողջ ուսումնական տարվա համար։ Եթե հայաստանի քաղաքացիները վերադառնան այլ երկրից օրինակ աշնանը, ապա երեխային դպրոց տանելու համար կարողանան հայտագրել։ Նարեվ Ոսկանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։